ԱԲՀ պետությունների ռեկավարդների խորհրդի հերթական նիստին իր ելույթում Վարչապետ Նիկոլ Փաշինյանը անդրադարձել է նաև Ադրբեջանի սանզազերծած ռազմական գործողություններին։ Ա Նա մասնավորապես նշել է. Սեպտեմբերի 13-ին Ադրբեջանը ոչնչովչ հրահրված ռազմական ագրեսիա սկսեց Հայաստանի դեմ, օկտագործելով ցանար հրետանի, համազարգային կրակի ռեակտիվ համակարգեր եւ մարտական անօթաչու թռչող սարքեր։ Ադրբեջանական զինուժը գնդակոծել է Հայաստանի Իքնիշխան տարածքի 36 բնակավայր եւ համայնք։ Այդ թվում Գ ավայրը ցանկանում եմ հստակ նշել որ սա ոչ թե սահմանային ընդհանրում կամ բախում էր այլ ուղղակի անհերքելի հարցակում հայաստանի ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության դեմ ադրբեջանի այս ագրեսիան քննարկվել է մակի անվտանգության խորհրդում որի anthamների մեծամասնությունը դատապարտել է ադրբեջանի անօրինական ռազմական գործողությունները ագրեսիան դատապարտվել է նաեւ միջազգային հանրության կողմից ադրբեջանական հարցակումը մասնավորապես ուղղված է եղել խաղաղ բնակչության եւ կենսական կարեւորություն ունեցող քաղաքացիական յենթակառուցվածքների դեմ ագրեսի Կովզոգերիևան հետ կորածների թիվն այժմ ģերազանցել է 210-ը, որից 3-ը խաղաղ բնակիչ է զոհվել։ 2-ը անհետ կորել։ Վիրավորվել է 293 զինծառայող եւ 8 խաղաղ բնակիչ։ Անհետ կորած զինծառայողների թիվը 28 է։ Ադրբեջանական կողմն ինքը տարածել է խոշտանգումների, գերեվարված անձանց կամ արդեն մահացած զինծառայողների մարմինների խեղդման շոկային տեսանյութեր։ Հայր ռազմագերիների նկատմամբ արտադատական հաշվեհարդարի եւ դաշան վերաբերմունքի բազմաթիվ դեպքեր։ Սպանությունների, ինչպես նաեւ մ բերմունք Հայքին Զինծառայողների մարմինները խեղվել են առանձնակի դաժանությամբ ապա հպարտությամբ նկարահանվել ադրբեջանցի զինծառայողների կողմից այս ակնհայտ պատերազմական եւ մարդկության դեմ հանցագործությունների տեսանյութերը տարածվել են եւ արժանանում են սոցցանցերի միշար կադրբեջանցի օկտատերերի բարձր գնահատականին անկասկած նմանան նկարագրելի վայրագությունների իրականացումը քաղաքական ղեկավարության կողմից ադրբեջանական հասարակության մեջ հայատիացության եւ թշնամանք սերմանելու երկարամյա քաղաքականության ուղագի հետևանքն է այս հարցակումից հետո պաշտոնական բ և այլ ադրբեջանական աղբյուրների հրետորաբանությունը ցույց է տալիս, որ ադրբեջանը Հայաստանի ավելի շատ տարածքներ գravelու մտադրություն ունի։ Ինչը պետք է կանխել։ Ցանկանում եմ ընդգծել, որ ադրբեջանի կողմից նոր ագրեսիայի ռիսկը մնում է շատ բարձր։ Հատկապես հաշվի առնելով այն, որ ադրբեջանը շարունակում է հետևողականորեն խախտել հրադադարի ռեժիմը, փորձելով իրանց սադրիչ գործողությունները վերագրել հայկական կողմին։ ហេតុ այս սկալացիաի եւս մեկ գործոն կարող է լինել անվտանգության տարածաշրջանային կազմակերպություն ոցդրումները առաջացնում հայ հասարակության մեջ։ Գործընկերներ՝ 2020 թվականի նոեմբերի 9-ին Երաքագում հայտարարության ծտորագրումից ի վեր Ադրբեջանը մշտապես շարահայել է ռազմագերիների հայանադարձման հարցը քաղաքական շահերի հասնելու նպատակով։ Պատերազմի շրջանում Ադրբեջանը գերիների ազատ արձակումը կապում էր ականապատ դաշտերի քարտեզների տրամադրման հետ, թեև Երաքագում հայտարարությունից բխող պարտականությունը կայանում էր բացառապես բոլոր գերիների անհապաղ փոխանակման մեջ։ Հայաստանն Ադրբեջանի նա տրամադրել ականապատ դաշ Կողմից ականապած դաշտերի բոլոր քարտեզներ ստանալուց հետո Ադրբեջանը հայտարարեց, որ այդ քարտեզների ճշգրտությունը կազմում է ընդհանրապես 25%։ տոքոս. Հայաստանը պատասխանատվությունը հայտնել ստուգել այս հայտարարությունը միջազգային փորձագետների ներգրավմամբ։ Մյուս կողմից, եթե անգամ այս պندումը համապատասխանում է իրականությանը, ապա Հայաստանի Հանրապետությունը իր բոլոր քարտեզները տվել է Ադրբեջանին եւ ճունի ավելի լավ կամ ավելի ճշգրիտ քարտեզներ, որոնք թողել է իրեն։ Այժմ Քարտեզները ստանալուց հետո Ադրբեջանը փորձում է ռազմագերիների, գերիների եւ այլ պահպოვող անձանց վերադարձը պայմանավորել Լեռնային Ղարաբաղի առաջին պատերազմի հետևանքով անհետ կորածների ճակատագրի բարձաբանությամբ։ Ցավոք, ադրբեջանական կողմը, որը 30 տարի մերժում էր ականազերծման կամ որևէ այլ մարդասիրական գործողության համագործակցության առաջարկները, հիշել է իր անհետ կորած քաղաքացիների կամ ականների մասին միայն Լեռնային Ղարաբաղի դեմ ագրեսիայից եւ այն բանից հետո, երբ ոչ քաղաքագիր աշխարհը սկսած խոսել ադրբեջ միջկառավարված ռազմական գործողությունների կամ Ադրբեջանում ապորինի պահվող հայ ռազմագերիների մասին։ Ճխորանալով մանրամասների մեջ, միայն այս փաստն արդեն հստակեցույց է տալիս Ադրբեջանի իրական մտադրությունները։ Այս համատեքստում ցանկանում եմ ընդգծել, որ Ադրբեջանը ոչ թե այժմ խոչնդոտումը վերջին ագրեսիայի ժամանակ զոհվածների դիերի դուրսբերմանը, իսկ մեր մի քանի տղաների աջունները շարունակում են գտնվել միջդիրքային գոտիներում, որոնք գտնվում են Հայաստանի սուվերեն տարածքում։ Պայմանավորվածություն կա գազ մաքերպել դիերի դուրսբերումը մ